Barcelona. Mercado aí. Já está o fim. Acho que é o mercado também do Ramos. Para um aspecto, nem fosse menos ainda, pelo menos aqui uma outra dieta do mês, não é isso? Talvez o Leman já está com o Caio Pérez, não é? Quer estar no Pérez Júnior, acho que está aí. Era só com o Leman, vou lhe arrumar e ela se chama para o Sul. E aí, porque já passamos para levar os Fatsana Grumorbes, mas para ti com isso. Por um caminho de meta, o Luiz Salvat, este é o Rodrigo Ail, mas no Norte, Ail e na Camachum. E o Leman, o Luiz Salvat, a Estrela, als das als Museum neu ist, mit Patas Fanlenk an Wies, zu Schnamon, wo ich wieder begonnen ist, ich hatte auch Gummi auf. Hallo und hallo Repetition. Katan nach der Museum, aber Kino ist. Die Patas hat den Wollos, wo es und hallo, das kann auch Katan Museum, aber die Entrona zum Bett, der ist das denn. Jede Wohnung kann auch Katan Museum nicht e vai parar para cantar isso para quebrar o mazes, para quebrar o safman, por exemplo. E vai ter o que é o mentista para salvar o mentiros. Aí ele diz que se for o safman isso, o remédio é para que o outro a passe sem por outro. Na vez aí quando está em posição, a para o man, já concreto o remédio. Ձերնակումների նախաձեռնողն է։ Եվ այսօրվա մեր միջոցառման գլխավոր խորագիրն է հարաքոփող տարածաշրջան հայաստանյան առաջնահերթություններ Հայաստան սահմանից, Հայաստան մեր հայրենիքի այս սուրբ անկյունից, որտեղից մենք պիտի նայենք այն գլոբալ տարածաշրջանային փոփոխություններին, որոնք նախորդել և հաջորդել են հավության իրադարձություններին, ես մեր փորձագիտական համակարգության կարևոր դերակատարներ, փորձագետներ իրենց խոսքը պիտի, իրենց հայացքը պիտի նաև ներկայացնեն այստեղ, և մենք նաև այդպիսով, ինչպես պարոն Մասպետը ասաց, բովանդակությունին պիտի հաղորդենք այն սխրանքին, այն հերոսությանը, որը մեկ ամիս առաջ ընդամենը, որին ականապես եղանքնենք մենք ամիս առաջ։ Որովհետև նաև խորապես հավատացած եմ, որ ընդհանրապես մեր անվտանգության համակարգը կառուցված է երկու հիմնական ենթահամակարգերի վրա։ Դա ռազմական ուժն է, բանակն է և դիվանագիտությունը։ Եվ եթե մեկ ամիս առաջ բանակը, զինվորը, իր առաքելությունը պատվով կատարեց և մենք ամեն առիթով հպարտանում ենք այդ սխրանքով։ Ես կարծում եմ, որ մենք 60 աշխատանք ունենք անելու դիվանագիտական ճակատին, որ հատկապես նույն Տավուշյան մարտերից հետո հավասարության այն բնորոշումները, ձևակերպումները, որ մենք ստանում էինք տարբեր միջազգային կազմակերպություններից, երկրներից, կարծում եմ, դա ինչ որ իմաստով նաև մեր ոչ ամբողջական և ոչ լիարժեք ջանքի աշխատանքի շնորհիվ է։ Եվ ես կարծում եմ, որ այսպիսի նախաձեռնությունները նաև օգնելու են, որպեսզի մեր դիվանագիտական ճակատում կարողանանք այդ կարևոր բացերը հետայիսու ավելի ու ավելի լրացնել։ Եվ ուրեմն այդ երկու համակարգերը պիտի համարժեք լինեն։ Մենք չենք կարող ամբողջ ուժը թողնել զինվորի վրա։ Մենք պիտի զինվորին, բանակին ապահովեն համապատասխան հիկունքային ապահովածության, հենց դիվանագիտական գետնի վրա, տարվող աշխատանքով։ Եվ կարծում եմ, այստեղ փորձագետները բարձրագույնները կանեն, և մենք նաև քննարկման ձևաչափով կկարողանանք մեզ ուզող հարցերը հղել փորձագետներին։ Եվ նախաձեռնությունը, այս մեր միջոցառումը առաջինն է, բայց հաստատապես վերջինը չէ։ Մենք պարոն Մասպետ և սիրելի ներկաներ ծրագրում ենք այսպիսի հանդիպումներ անել նաև տնտեսական զարգացման սահմանի
սարկած մանը։ Հիմնական ծնկներով, այսպես հավիրելով նաև Հայաստանի սահմանամերձ բոլոր համայնքների ներկայացուցիչներին, մասպետերին, նաև պատասխանատու նախարարներին, որպեսզի և գործարար համակարությանը, գործարար շրջանակներին, որպեսզի միասնաբար մենք կարողանանք ընդհանրապես քննարկել սահմանը զարգացնելու հեռանկարները։ Ես ուզում եմ հատկապես նաև հավաստիացնել, որ առաջիկայում, երբ մենք կազմակերպենք մեր քաղաքական միավորման մասին, մենք միշտ ներկա ենք լինելու սահմանին, ցույց տալու համար նաև մեր մյուս գործընկեր կուսակցություններին, ուրեմն որ իսկապես գործով նաև ցույց կտանք, թե ինչքան կարևորություն ունի մեզ համար սահմանը։ Եվ այսօր այս միջոցառման ինքնին կազմակերպումը դրա առաջին խոսում ապացուցելու վկայությունն է, և մենք ուրախ ենք ձեզ այստեղ բոլորից հյուրընկալել